Հալելույա։ Փառք Տիրոջը, դու կարող ես նստել Տիրոջ ներկայության մեջ։ Այստեղ այնքան հրաշալի ներկայություն Աստծո։ Ամեն անգամ Տերը հիացնում է, երբ որ դու տեսնում ես իր խոսքերը, ինչպես է ինքը իր խոսքի հետևում կանգնած։ Ու ամեն անգամ, երբ որ Տերը ասում է, որտեղ հավաքվեք երկուսը երեքը իմ աման շուրջ, ես ներկա եմ այնտեղ։ Գիտես, ամեն անգամ ինքը ցույց է տալիս իր ներկա լինելը։ Երկու օր առաջ երիտասարդների հետ խմբակում խոսում եմ, ասում եմ, պատկերացնում ես, դու նույն խնդիրներով, նույն խնդիրներով բեռնավորված գալիս ես եկեղեցի, ու պատերը, ու ամեն ինչ նույնն է, բայց դու գալիս ես բեռնավորված, բայց գնում ես առանց բեռի, ու ոչ մեկ քո բեռը չի վերցնում, ինչ որ մի մարդ, ուղղակի Տերը կպնում է քեզ, ու այդ բեռը գնում է քո կյանքից։ Այնքան հրաշալի է, երբ որ դու ունես Տեր, որի անունն է Հիսուս Քրիստոս, օծյալ Փրկիչ, հալելույա, ամեն։ Սպասիր Տիրոջը, որտեղ այսօր Աստված քո համար խոսք ունի։ Բայց մինչև խոսքին անցնելը, կուզեմ հայտարարության վերաբերյալ, որ դեկտեմբեր ամսին հայտարարվեց ավակների դպրոցը, մի փոքր փոփոխություն է տեղի ունեցել, մենք ավակների պարգևների դպրոցը կլինի հունվար ամսին, քանի որ դեկտեմբեր ամիսը բոլոր զբաղված են լինելու աշխատանքային, ուսումնական տարվավերջ է լինելու և բարի գալուս նոր տարի է լինելու, խոզիբութ և այլը, ամբողջ դրա համար մենք տեղափոխվել ենք հունվար ամսին, մանրամասն հունվար ամսվա տեղեկությունը կհայտարարվի, թե որ օրը։ Եվ խնդրեմ այն մարդիկ, ովքեր որ այսօր առաջին անգամ են եկել, խնդրեմ, որ դու ձեռքով թափարես, ուղղակի, որ մենք քեզ ողջունենք, եկեք ողջունենք նրանց, փառք Աստծուն, փառք Հիսուսին։ Խնդրենք, որպեսզի դուք ծառայության վերջում ոչ թե շտապեք գնալ տուն, այլ ծառայության վերջում մենք այստեղ երկրորդ հարկում, այդ սրահում մենք մեր ծառայողները այնտեղ կուզենան զրուցել ձեզ հետ, մի փոքր գիրք նվեր տան և աղոթեն ձեզ համար, այնպես որ խնդրեմ, որ չշտապեք և բարձրանաք ծառայությունից հետո երկրորդ հարկ։ Հալելույա։ Փառք Հիսուսին։ Դու սպասում ես Տիրոջից այսօր ինչ-որ բան։ Գիտես, երբ որ կա սպասում, Աստված անհնար է, որ չշարժվի այդտեղ։ Երբ որ կա սպասում, երբ որ կա քաղց, երբ որ կա, գիտես, այն կինը, որ տարապում էր տերատեսությամբ, ինքը փափագուն էր, թեկուզ, ոչ թե ամբողջությամբ իմ մարմինը կպնի Հիսուսի շորերից, ինչ որ հատվածի, այլ թեկուզ մատի ծայրով, թեկուզ ձեռքի ծայրով կպնեմ փեշին։ Այդ փափագն եմ ուզում, որ այսօր մեր սրտերի մեջ լինի։ Ոչ թե որ համիկը քարոզում է, համիկը ոչ մի բան չի քարոզում իրանից, այլ Տիրոջ խոսքն է, որովհետև այսօր այստեղ հրճակվելու, որը կարա փոխի, բժշկի, ազատագրի, փրկի, տա հույս, տա հավատք, քեզ լցնի, զորացնի ու ասի սավառնի իմ հոգու մեջ, ես քո Աստվածն եմ, ամեն, հալելույա։ Եկեք ևս մեկ անգամ ուղղակի բարձր Տիրոջը ծափարենք։ Հիսուս, փառք ու պատիվ քեզ Տեր, հալելույա, ամեն։ Այսօրվա քարոզի թեման, որ ես քարոզեմ, այսօր այսպես է կոչվում, միևնույն է, նա քեզ կգտնի։ Ասա քո կողքինին, միևնույն է, նա քեզ կգտնի այսօր, հալելույա։ Եկեք բացենք Հուկաս ավետարան 15-րդ գլուխ, ես կընթերցեմ երրորդ խոսքից։ Եվ այս առակ ասեց նրանց Հիսուսը. Ձեզանից ով է այն մարդը, որ 100 ոչխար ունենա և նրանցից մեկը կորցնի, չի թողի 99 անապատում, և այն կորացի ետևից գնա, մինչև որ գտնի նրան։ Եվ երբ որ գտնի, ուրախանալով իր ուսերի վրա կդնի նրան, և տուն գալով բարեկամներին և դրացիներին կկանչի և նրանց կասի, ուրախացեք ինձ հետ, որովհետև իմ կորած ոչխարը գտա։ Ամեն, ամեն, հալելույա։ Հիսուսը պատմա մի առակ, որը բոլորիս քաչ հայտնի է, բայց այստեղ այս առակի մեջ մենք տեսնում ենք, որ Հիսուսը ասում է, ձեզանից ով է այն մարդը, որ երբ որ ինքը ունենա 100 ոչխար ու նրանցից մեկը կորչի, չի թողի 99-ին ու գնա մեկի հետևից, ու այստեղ ուզում եմ կանգ առնեմ։ Գիտես ինչա շարունակությունը գրված,
որ որոնի նրան այնքան, մինչև որ գտնի։ Ու Հիսուսը այստեղ խոսում է իր էության մասին։ Հովանեսի մեջ Հիսուսը ասում է, ես եմ բարի հովիվը, որ իմ անձը դնում եմ իմ գառների համար։ Անգամ եթե գայլը գալիս է ու իմ գառներից ստանում է, ես գնում եմ ու հետ եմ բերում։ Հիսուսը այստեղ խոսում է իր էության մասին։ Ու ասում է, ձեզանից ով է այդպիսին։ Ես այդպիսին եմ։ Ինչպիսին ես դու, Հիսուս։ Ես որոնելու եմ քեզ այնքան, մինչև որ գտնեմ։ Տեր ասում է, ես չեմ դադարելու, ես քեզ որոնելու եմ այնքան, մինչև որ գտնեմ։ Եթե դու այսօր կորած ես, եթե ինչ-որ մի տեղ դու կորել ես քո կյանքի մեջ, այսօր ասա իմ օրն է, որ ես գտնվեմ։ Հալելույա։ Որովհետև Տեր այսօր պատրաստվում է գտնի քեզ։ Գիտես, մեկ անգամ իմ կյանքից մի բան պատմեմ։ Ես փոքր էի, երևի 4-5 տարեկան էինք, ու մենք ապրում էինք Ռուսաստանում մեր ընտանիքով։ Այնպես եղավ, որ մեկ օր ծնողիս հետ մենք իր ընկերների հետ շրջապատով այդ քաղաքի կենտրոնում գնացել ենք ինչ-որ սրճարան, այնտեղ ինչ-որ անախորժություններ եղավ, որ միլիցիաներ եկան, ոստիկանությունը եկավ եւ այլը, ու այնպես ստացվեց, որ ես հայտնվեցի այդտեղ մենակ։ Քաղաքի կենտրոնում ես մենակ ու 4 տարեկան երեխա։ Ու ոչ մեկ չկար իմ կողքը։ Ոստիկանությունը բոլորին տարել էր, ու իրանք չէին հաշվի առել, որ ես այնտեղ եմ, իմ հետ ինչ պետք է լինի։ Ու ես սպասեցի մի քանի րոպե, տեսա, որ իմ հայրը չի վերադառնում։ Ես ընկա ճանապարհ։ Դա տիրոջ ուղակի հրաշքն էր, որ տերը պահեց, որովհետև դա մոտավորապես տարբերությունը, ես քեզ ասեմ, մոտավորապես մի 4-5 կիլոմետր կլիներ։ Վերցնենք օպերայից, եթե բարձրանա, մոտավորապես գնաս 3-րդ մաս, սենց։ Ու 4 տարեկան երեխա, ես պատկերացնում եմ իմ տղան 3.5-ը, եթե ինքը կորի։ Ու գիտես, ես քայլելով գնացի մեր տուն։ Ես չգիտեմ ոնց։ Ինձ ոչ մեկ չի ուղեկցել։ Ես գնացի մեր տուն։ Դուրը տուկ-տուկ տվեցի, մայրիկս բացեց, մտա ներս։ Ինքը չհարցրեց, որտեղից եմ գալիս, որովհետև սովորաբար մտածես, որ հայրիկս բերել է ինձ մուտքի մոտ շենքի, եւ ես բարձրացել եմ տուն։ Եվ ես տանն էի։ Քանի որ ես տանն էի ու հանգիստ էր իմ համար ամեն բան, բայց այնտեղ հայրիկիս մոտ սկսել էր աժոտաժ, որովհետև իրանք մի քանի րոպե հետո գալիս են ու տեսնում են, որ ես չկամ։ Ու իրա համար ես դառնում եմ կորած որդի։ Ու ինքը սկսում է փնտրել ամբողջ քաղաքը։ Ինքը բավականին շրջապատ ուներ, փնտրում էր ողջ քաղաքը ինձ։ Իրանք անգամ փակել էին այն ճանապարհները, որ այդ քաղաք մտնում ու դուրս էր գալիս։ Ոստիկանությունը փակել էր այդ ճանապարհը, ու բոլորը ինձ ման էին գալիս, ոստիկանություն, հայ համայնք, չգիտեմ ովքեր, բոլորը ման էին գալիս, թե որտեղ է համիկը։ Ինքը շատ վատ ապրումների մեջ, ու արդեն երեկոյան էր։ Բայց ես տունը հանգիստ նստած եմ, ու հանկարծ իմ հայրիկի ընկերներից մեկը եկավ մեր տուն։ Ինքը եկավ մեր տուն, տեսնի տանը ինչ վիճակ է, որովհետև իրանք գիտեն, որ հնարավոր չի համիկը տանը լինի, բայց ինչ-որ բանի համար նա եկել էր, որտեվ իրանք էլ էին որոնում ինձ։ Ու երբ որ դուրը տուկ-տուկ տվեց, ես անգամ հիմա պարզ հիշում եմ, երբ որ իրան թակեց դուրը, ու դուրը մայրիկս բացեց, ես գնացի կողքը կանգնեցի։ Երբ որ կողքը կանգնեցի, այս մարդը եկավ, փաթաթվեց, գրկեց ինձ ու սկսեց սենց հուզվել։ Ես հիշում եմ, մայրիկս սենց նայում էր, ինչ հակատարում, այս մարդը այսօր առավոտյան տեսել է համիկին։ Ու լուրը հասա, որ համիկը գտնվել է։ Ու անգամ հիշում եմ, որ այդ օրը երեկոյան մեծ ընթրիք կազմակերպեցին, որ ես գտնվել էի։ Գիտես, ինքը ամեն բան արեց, որ ինձ գտներ։ Բայց եթե վերցնենք, ես տուն եկածած չլինեի ու իրականում կորեի, համաձայն ես, որ ինքը հաջորդ օրն էլ էր փնտրելու ինձ։ Դու կփնտրեի քո երեխային։ Իսկ եթե հաջորդ օրն էլ փնտրեր ու չգտներ, այն մյուս օրն էլ էր փնտրելու։ Ու ինչքան հնարավորություններ կար նա օգտագործելու էր, որ փնտրեր։ Ու փնտրելու էր մեկ ամիս էլ։ Ու եթե չգտներ, հաջորդ ամիս էլ էր փնտրելու։ Եթե չգտներ, մյուս տարի էլ էր փնտրելու։ Բայց ինչ որ մի օր նա կարող է դադարել փնտրելուց,
որովհետև հույսը կորցներ, որ երբևիցե կարող է գտնի։ Ու այլևս չդադարեր, ու այլևս դադարեր փնտրելուց։ Բայց Հիսուսը ասում է. Ձեզանից ով այն մարդը, որ կորցնի մեկին, չի գնա որոնի նրան այնքան, մինչև որ գտնի։ Գիտես, Հիսուսը իմ ու քո նման չի։ Գիտես, միգուցե որ գնանք երկինք, կտեսնենք թե ինչքան տարբերակները Տերը մեր ծնված ժամանակվանից հետո օգտագործել, որ գտնի ինձ ու քեզ։ Բայց մենք դրա մասին տեղյակել չենք եղել։ Բայց ինքը չդադարեց որոնել ինձ ու քեզ, ու մի օր դու այստեղ նստած ես ու քո անունը գրվեց երկնքում, կյանքի գրքի մեջ, որովհետև դու եղար գտնված նրա կողմից։ Հալելույա։ Ես հավատում եմ, որ այսօր Տերը գտնելու է քեզ։ Հալելույա։ Գիտեք, մի օր Սիմոնը, որին Հիսուս անվանեց Պետրոս, ջերմեռանդությամբ վառվում էր տիրոջ համար։ Բայց օրերից մի օր նա կորեց։ Երբ որ Հիսուսը նրան հանդիպեց, նա նավակով ձուկ էր ուզում բռներ, բայց չէր ստացվել իրանց մոտ։ Ու երբ որ Հիսուսը ասեց, ուր կանը աջ կողմը նետեք, նրանք գցեցին, գրված է, որ լեփլեցուն ձկներ հանեցին այնքան, որ ուրկանը պատռվում էր։ Եվ հետո, երբ որ նա դուրս եկավ, Հիսուսին ասեց, Տեր, գնա ինձանից, ես մեղավոր մարդ եմ։ Հիսուս ասեց, հանգիստ, մի վախեցի։ Այսուհետև դու մարդու որսորդ ես լինելու, ոչ թե ձկների։ Այդտեղ գտավ Հիսուսը իրան։ Անցավ տարիներ։ Եվ այդտեղից հետո ինքը հետևում էր Հիսուսին, եւ անցան տարիներ, օրեր, ու մեկ օր ինքը ուրացավ Հիսուսին։ Ու երբ որ ուրացավ, ինքը նորից գնաց ձուկ բռնելու, գրված է Հովանեսի մեջ։ Երբ որ ինքը ուրացավ, դրանից հետո անցավ ժամանակ, երբ որ գրված է, որ ինքը տղաներին ասեց, տղաներ, ես գնում եմ ձուկ բռնելու։ Պետրոս, կանգնիր։ Չէ, որ ձուկ բռնելու տեղից քեզ Հիսուսը կանչեց։ Բայց գիտես ինչ, այնպես չէ, որ նա սրտի փափակն էր, որ նորից գնար նա հետ։ Բայց նրա կյանքում առաջացած իրավիճակները ստիպում էին, որ նա գնար հետ։ Գիտես, ինքը կանգնեց ու ասեց Հիսուսին, Տեր, եթե նրանք էլ քեզ թողեն, ես քեզ չեմ թողի։ Միչև մեռնելու էլ քո հետ գալու եմ։ Ու Հիսուսը իրան ասեց, գիտես, Պետրոս, դու այսօր ինձ ուրանալու ես, աքաղաղը դեռ երկու անգամ չկանչած, դու ինձ թողելու ես, դու ինձ ուրանալու ես։ Այդ խոսքերը շատ ծանր էր Պետրոսի համար լսելը։ Բայց մենք տեսնում ենք, որ այդպես կատարվեց։ Բայց քանի որ նա համաձայն չէր դրա հետ, երբ որ զորքը եկավ, որ Հիսուսին բռնեին, նա սուրը հանեց ու կտրեց ականջը զինվորականի, ապացուցելով, որ Հիսուս, տես, ես քո կողքին եմ, ես ասել եմ, մինչև վերջ իմ ասածի ետևում կանգնած եմ։ Ու անցավ որոշ ժամանակ, շատ կարճ, մի քանի րոպեներ կամ ժամեր, ու ինչ որ մի աղախին եկավ, ասեց, դու նրա հետ էիր։ Ինքը ասեց, ոչ, ես չեմ ճանաչում նրան։ Պատկերացնում ես Պետրոսը, ով կանգնեց զորքի առաջ, զինված մարդկանց առաջ, տղամարդկանց առաջ, ու այդտեղ ապացուցեց պահելով իր խոսքը, որ ես քեզ չեմ ուրանա, Տեր, բայց մի կնոջ մոտ վախեցավ ու ուրացավ։ Եվ երբ որ Պետրոսը ուրացավ, գրված է, երբ որ աքաղաղը կանչեց, նա ուրացավ, աքաղաղը կանչեց, դրանից հետո գրված է, որ ինքը դառնությամբ լացեց։ Իսկ դառնությամբ լացելուց հետո մենք տեսնում ենք, որ ինչ տեղի ունեցավ։ Նրանից հետո երկու անգամ Հիսուսը, երբ որ հարություն արդեն առավ, աշակերտներին հանդիպեց։ Երևաց աշակերտներին։ Առաջին անգամ երևաց նրանց, երբ որ նրանք հավաքված էին մեկտեղ, և Թովմասը այնտեղ չէր։
Երկրորդ անգամ երևաց այնտեղ, երբ որ Թովմասը արդեն այնտեղ էր ապացուցելու, որ ահա ես եմ։ Բայց գրված է նաև Հովհանես Ավետարանի մեջ, որ եւ այդ ամենից հետո Հիսուսը նորից հայտնվեց աշակերտներին, որտեղ շարունակում է։ Հիսուս Պետրոսը ասաց. Գնանք ձուկ բռնելու։ Գիտես, նա նորից գնաց ձուկ բռնելու ու Հիսուսը գրված է, որ երբ որ գիշերը անցավ ու լույս էր բացվում, Հիսուսը ափին կանգնած էր։ Ու գրված է, որ Պետրոսը ոչ մի բան չէր բռնել ընկերների հետ։ Ու Հիսուս ասեց. Տղերք, ուտելու բան ունեք, որովհետև 200 կանգունի չափ էր այդ հեռավորությունը։ Նրանք ասեցին ոչ։ Պետրոսը շարունակեց, նրանք շարունակեցին լսել ուտերը, ասեց. Ուր կան աջ կողմը գցեք։ Նրանք գցեցին ուր կան աջ կողմը ու լիքը ձկներ դուրս եկավ։ Պետրոսը նորից չհասկացավ, որ դա տերն է։ Գիտես ինչի՞։ Որովհետև միգուցե չէր կարծում, որ Տերը նորից կայցելի իրան։ Ոնց որ այն ժամանակ։ Հիշում ես քո առաջի ժամանակները, երբ որ Տերը այցելեց քո կյանքին։ Ոնց էիր դու վարվում Աստծո սիրո մեջ, որ դու ամեն բան պատրաստ էիր, մենակ տիրոջը շահես։ Բայց Պետրոսը չէր կարծում երևի, թե նույն դրվագով, նույն վիճակում, նույն իմ անհաջողության դաշտում, ոնց որ այն ժամանակ Տերը հանդիպեց ինձ, դժվար թե նորից հիմա հանդիպի։ Ու միգուցե իր մտքերի մեջ այնքան կարոտ ու քաղց կար դեպի Տերը, նա կանգնած այդ նավակի մեջ, որ հին գործերի մեջ էր նորից իրա, հիշում էր ու ասում էր. Ինչպես այն օրը, Տեր, իր մտքի մեջ խոսում էր միգուցե, երբ որ դու հանդիպեցիր ինձ ու գտար ինձ այն ծովի ափին, ինչ հրաշալի էր, ինչքան իմ սրտի մեջ փապակ կար նայելու քո ամեն շարժը, քո խոսքը, մենք կյանք էր քո խոսքերը մեր համար։ Հետո Հիսուս, ես հիշում եմ, թե ինչպես էիր, դու մտար իմ զոնքաճի տուն ու աղոթեցիր, ու նա բժշկվեց, ու ինքը իր սրտի մեջ դա հիշում էր, անցյալի քաղց էր հիշողություն որպես։ Հետո շարունակում էր, հիշում էր իր սրտի մեջ, թե ինչպես մի օր Տերը հարցրեց, ասեց. Ով են ասում, ով եմ ես, ու հիշում էր, ու ասում, իր սրտի մեջ, ես հիշում եմ Տեր, ոնց ես վերթրա իմ տեղից, ցատկեցի ու ասեցի, դու ես Քրիստոսը, կենդանի Աստծո որդին, ու հիշում եմ Տեր, Հիսուս, դու ոնց ասեցիր ինձ, դու ել Պետրոս, այդ հայտնության վրա կկառուցեմ իմ եկեղեցին, որ դժողքի դռները չեն հաղթի։ Ինչ լավ օրեր էր Տեր։ Այնուհետև ես հիշում եմ այլակերպության սարը, երբ որ Հիսուս դու ինձ տարար քո հետ, ու մի քանի աշակերտների նույնպես այնտեղ այլակերպություն եղավ, քո փառքը տեսանք, մենք վայելում ենք, այնքան ուժեղ էր այդ փառքը, որ մեզ վրա եկել էր, որ ճաշակում ենք, ասում ենք, մնանք ստեղ Տեր, այստեղից չգնանք ոչ մի տեղ, Եղիան, Մովսես այնտեղ էին, այդ ինչ փառք էր, անցյալի քաղցը հիշողություններ։ Տեր, հիշում եմ, ինչպես դու մեր ոտքերը լվացիր ու ես քեզ ասացի, Տեր, ամբողջի մարմինը լցրու իմ վրա, այդ ջուրը լվա ինձ։ Հիշում եմ, թե դու ինչպես ծառայեցիր, հիշում եմ, ինչպես զորություն տվեցիր, ասացիր, գնացեք, բժշկեք, ու այդ նավակի մեջ կանգնած, գիտես ինչ, Սաղմոսների մեջ գրված է, 137, Բաբելոնի գետերի մոտ, այնտեղ նստում ենք և լաց լինում, Սիոնը հիշելիս։ Գիտես, Պետրոս այդտեղ նստած էր, նավակի մեջ, իր անհաջող նավակի մեջ նստած, միգուցե նույնպես հիշում էր Սիոնը, տիրոջ ներկայությունը, տիրոջ փառքը, տիրոջ խոստմունքները, տիրոջ վայելչությունը, ու իր սրտի մեջ երևի լաց էր լինում։ Ու հանկարծ գրված է, այն աշակերտը, որին Հիսուսը շատ էր սիրում, նրան ասեց, լսիր Պետրոս, Տերն է։ Դու գիտես, որ Տերը այսօր այստեղ է, հիմա Տերը այստեղ է, պետք չի ոչ մեկին պատմես, որտեղ ես դու կորել,
ինքը գիտի որտեղ ես կորել։ Հիմա այստեղ է, որ քեզ գտնի։ Գիտես, երբ որ Հիսուսը հայտնվեց Պետրոսին, ոչ Պետրոսին, այլ ընդհանեն բոլոր աշակերտներին, Պետրոսը նույնպես նրանց մեջ կանգնած էր, բայց ոչ մի բան չփոխվեց այդ օրը նրա կյանքում առաջի անգամը։ Երկրորդ անգամն էլ, երբ որ Տերը հայտնվեց, էլի բան չփոխվեց իր կյանքում։ Ինքը գնաց ձգնորսության հետո։ Բայց երբ որ նա լսեց Տերն, գրվածը, գիտես, ինձ թվում է նրա սիրտը պայթեց իր խառնաշփոթությունից, ու ինքը գրվածը, որ նետվեց ջուրը, չհամբերեց երբ պետքա թիավարեն ընկերները, որ հասնենք Հիսուսին, ինքը նետվեց, որովհետև այն քաղցր հիշողությունների հնարավորությունը կար նորից դեմ արդեմ հանդիպեն առանձին, մի վարկյան շուտ հասցնեմ, որ հանդիպեմ առանձին, որ ինձ ոչ մեկ չխանգարի, ես ուզում եմ գտնված լինեմ։ Գիտես, այդ տղերք, որ կանչեց Հիսուսը, ես կարծում եմ դրա մեջ կար մի անուն, Պետրոս, ուր ես, ես քեզ այդտեղից եմ հանել, ուր ես դու նորից գնացել, Պետրոս? Նրա էությունը չի փոխվել, երբ որ Ադամը կորեց, մեղ գործեց, նա եկավ այս խոսքերով, Ադամ, ուր ես? Այսօր Աստված քեզ կանչում է, ասում է, ուր ես? Արդյոք անցյալի քաղցր հիշողություններով ես դու ապրում այն լավ հետքերը, անջնջելի, որ Աստված թողել է քո կյանքի մեջ? Բայց Աստված ինչ արեց? Պետրոսը լողալով հասավ ապ, Հիսուսը այնտեղ ձուկ էր սարքել, նրանք նստեցին, հաց կերան միասին, երբ որ հաց կերան, գրված աշակերտները չէին է համարձակվում, ասեին, ով ես դու, որովհետև գիտեին դա նա Տերն է, ու գիտես, Տերը խոսեց, և ասեց, Սիմոն, ես կարծում եմ, գիտես, Սիմոնը, Պետրոսը, իր սրտում, գիտես, մի գուցե ինչ-որ մի փոքր վախ վերապրեց, ոչ թե սարսափի մասին եմ խոսում, այլ այս բանի մասին, որ Տերը արդարությամբ հանդես կգա հիմա իր առաջ, ու կասի, Սիմոն, շարունակությունը, սիրում ես ինձ? Ասեց, այո Տեր, սիրում եմ, բայց մի գուցե ինքը կարողա սպասում էր, որ հիմա Տերը կասի, Սիմոն, սիրում ես ինձ? Այո Տեր, բա ինչի ինձ ուրացար? Իսկ եթե դու ինձ սիրում ես, բա ինչու դու ինձ ուրացար? Կամ միգուցե, Սիմոն, տեսար, որ ես ճիշտ էի, տեսար, որ ես երբեք չեմ սխալվում, ես այդպիսի Աստված եմ, արդար, ճիշտ ու երբեք չեմ սխալվում. Բայց Հիսուսը իրան ասեց, սիրում ես ինձ, արածեցրու եմ գառներին։ Տերը հանդես չեկավ իր արդարությունով, ճիշտ որպես, ինքը հանդես եկավ ողորմությունով ու շնորքով իրա, ու տիրոջ ողորմությունն ու շնորքն ա, հիշի, երբ որ մենք ընկած ենք եղել, ու հայտնել է իր ողորմությունը շնորքը, այդ ժամանակ ենք մենք գտնվել, երբ որ տիրոջ քաղցրությունը ու բարությունը դու ճաշակել ես, երբ որ արժանի չես եղել, այդ ժամանակ ես դու հասկացել, որ ինչ քաղցր ես դու Աստված, ու գրված է, որ երկրորդ, երրորդ անգամ նույնպես հարցրեց, ու երրորդ անգամ Պետրոսը ասաց, Տեր, դու ամեն բան գիտես, դու գիտես, որ ես քեզ սիրում եմ, ինչ էր դա, դու ամեն բան գիտես, դու գիտես, որ ես քեզ սիրում եմ, Պետրոսը, երբ որ տիրոջը ասաց, ես քեզ չեմ ուրանա, մինչև մեռնելու էլ քո հետ կգամ Տեր, ես չեմ կարծում, որ դա կեղծավոր խոսքեր էին,
Ես չեմ կարծում, որ դա Հիսուսի ականջներին քաղցր խոսքեր էր ինքը ուզում հնչեցնել։ Գիտես, իրականում ինքը ուզում էր չուրանար։ Իրականում ինքը ուզում էր մեռնելու էլ գնար, այտենց քաղց ուներ, ու այտենց տիրոջը մոտ էր ինքը։ Ես հիշում եմ, կար ժամանակ, երբ որ ես ասում էի, Տեր, առանց քեզ ոչ մի բան ինձ պետք չի։ Բայց դրան կեղծավոր չէին, բայց հետո հայտնվեցի մի ժամանակում, որ հասկացա, առանց իրա եմ ինչ-որ բաների հասնում, որտեղ ինքը չկա, որտեղ ես իրա հետ չեմ այդտեղ։ Բայց այնպես չէր, որ այդ խոսքերը ուղղակի խոսքեր էին։ Ու գիտես այսօր, ինչ տեղի ունեցավ այդ ժամանակ, Հիսուսը, Պետրոսը կներեք, Հիսուսին ուզում էր ասել, Տեր, դու ախր ամեն բան գիտես, գիտես, որ սիրում եմ, երբ որ այն ժամանակ ասեցի կգամ միջև վերջ, դա իզուր խոսքեր չեն, դու ախր գիտես դա, բայց չկարողացա պահեմ, սայթակեցի ինչ-որ մի տեղ, ընկա ինչ-որ մի տեղ, մեղքի մեջ ընկա, ուրացակ ես, չգիտեմ Տեր, չկարողացա, բայց այնպես չէր, որ չէի ուզում Տեր։ Հիսուսը գիտես ինչ ասեց իրան, ասեց Պետրոս, ես մի փոքր իմ բառերով եմ ասում, լսիր, դու ուզում էիր մեռնել իմ համար ու պատրաստ էիր միջև վերջ, ես այդ խոստումներդ հիշում եմ, դու ուզում էիր միջև վերջ գնալ ու չուրանալ, այդ էլ եմ հիշում, ու նույնպես հիշում եմ, որ քեզ խոստացել եմ, որ քո հայտության վրա կկառուցեմ իմ եկեղեցին, որ դժողքի դռները չեն հաղթի, ես դա նույնպես հիշում եմ, ես հիշում եմ, Պետրոս, ինչ որ դու ես խոստացել, ու հիշում եմ, ինչ որ ես քեզ խոստացել եմ։ Դրա համար լսի շարունակությունը քո կյանքի, ասեմ թե ինչ ա լինելու, Պետրոս։ Դու այլևս ձուկ չես բռնելու նորից։ Քո կյանքի շարունակությունը լսի, երբ որ դու փոքր էիր, դու էիր գոտի կապում ու ուզում էիր գնում էիր, բայց հիմա որ դու մեծանաս ու ծերանաս, քո գոտին կկապեն ու քեզ կտանեն այնտեղ, որտեղ որ դու չես ուզի, ու այսպես ասեց, ասելով, թե ինչ մահով ինքը պետք է փառավորի Աստուն։ Պետրոսը պատրաստ էր մեռնելու, բայց չկարողացավ այդ ժամանակ, նա ուրացավ, իսկ հաջորդը ասեց, դե հետևի ինձ։ Ու մենք տեսնում ենք Պետրոսի կյանքը, ինքը չուրացավ դրանից հետո երբեք, մեկ, երկրորդ, ինքը թարս խաչեցին իրան, ու այդ մահով փառավորեց Աստուն։ Այն խոստումները, որ ինքը Աստուն ժամանակին խոսքեր տվել, միգուցե դու ժամանակին տիրոջը ասում էր, Տեր, ես քեզ չեմ թողի երբեք, ես քո համար պետք է գնամ, ես քո համար այսա եմ անել, ուխտեր էր անում տիրոջ հետ, ու հետո եկավ ժամանակ քո կյանքում, որ դու հայտնվեցիր մի հատ որտեղ, որ դու ընկար, չգիտեմ, պորնոգրաֆիայի մեջ, թմրանյութերի մեջ, դե ինչ-որ բաների մեջ, ալկոհոլի մեջ, հին ձկների մոտ գնացիր դու նորից, ու մտածեցիր, դժվար թե Տերը հիշի այն խոստումները, եթե անգամ հիշի էլ, ինքը գիտի, որ ով ես, բայց լսի, Տերը եկել էր այդ առավոտ այդտեղ, որտև գիտեր, որ Պետրոսը կորել է այդ ամենի մեջ, ու եկել էր այդտեղ, որ Պետրոսին գտներ, ու նա գտավ Պետրոսին, ու նա գտավ Պետրոսին, ու մենք տեսանք, որ այդ ժայռի վրա կառուցեց եկեղեցին, ու այդ եկեղեցին մինչև այսօր դժողքի դռները չի կարողանում հաղթել, որովհետև դա տիրոջ եկեղեցին ա, որովհետև դա Տերը ասել ա, ու իր ասածի հետևը նա կանգնած ա։ Գիտես, կապ չունի քո կյանքում, որտեղ ես դու կսայթակել, ես ուզում եմ, որ դուք ճիշտ հասկանաք ինձ, ես չեմ խոսում նրա մասին, որ Աստուն չի հետաքրքրում, դու մեղավոր ես, թե մեղավոր չես, ես չեմ խոսում նրա մասին, որ Աստուն չի հետաքրքրում, դու մեղքը գործես քո կյանքում, թե ոչ, որովհետև ինքը բարի հայր ա, ոչ, ես ուզում եմ խոսեմ նրա մասին, որ հենց դա ա, որ մեղքը կործանում ա քեզ, որ մեղքը կործնում ա ինձ ու քեզ, գիտես, բայց բարի հովիվը, անգամ երբ որ այդ գրվածագառը կորում ա, ինքը գնում ա, թողում ա 99-ին, գիտես, թողում ա 99-ին ու գնում ա, որովհետև այդ մեկը իրա համար, գիտես ինչքան թանկ ա, ոնց որ 99-ը, նրա համար այդ մեկ կորածը այնքան թանկ ա, որ մենք չենք կարող պատկերացնել, անգամ այն ժամանակ թույլ տուր ասեմ, երբ որ մենք մարդկանց վրա խաչ ենք քաշում, ասում ենք, վերջ, այդ մարդը էլ ուղվող չի, դու ասում ես, բայց Տերը քեզ չի լսում, ինքը գնում ա, գնում ա, գտնելու նրան,
ինչ որ մեկի միջոցով թակում է, տարբեր ձևերով։ Գիտես, մի օր ես կորած էի։ Ես կորած էի, ապրում էի, ինչ որ ուզում էի անում էի։ Իմ խոստումներից հետո Աստծուն, շատ տարիներ առաջ էր, ու մի օր Հովիվը զանգարեց ինձ, ու ես ապրում էի մեղավոր, համ եկեղեցի էի գալիս, միշտ գալիս էի եկեղեցի, բայց իմ սիրտը կորած էր Տիրոջ համար։ Ու Հովիվը զանգարեց ինձ ու ասեց, Համիկ ջան, ուզում հանդիպենք իրար հետ։ Ու երբ որ այդ ժամանակ ես ծառայության մեջ էի, Հովիվը եկավ, հանդիպեցինք, ոչ թե ծառայության եկեղեցում, այլ բանակում։ Եկավ, հանդիպեցինք միասին, գիտես, եղել է, որ ես այդ ժամանակ հասկացա, թե Պետրոսը ինչ էր նշանակում, որ Հիսուսին ասես, մեղավոր մարդ եմ, գնա ինձանից։ Երբ որ դու հանդիպում ես սրբություն, դու հանդիմանվում ես, կամ այդտեղ պետք է ապաշխարես, կամ իսկականից դու պետք է գնաս այդտեղից։ Ու գիտես, Հովը նստած իմ հետ զրուցում էր, ու ես սկսվում էի, ինչ, որ ինչքան եմ ես կորել։ Գիտես ինչ արեց Հովը։ Ասես, Համիկ, հենց հիմա Տերը ինձ ասում է, դա այս չի, ուրիշ, դա տանն է, ինչի մասին որ ասում եմ։ Ասես, Տերը հիմա ինձ ասում է, որ ես աստվածաշունչը պետք է օրտնեմ քեզ, ես իմ ամենօրվա աշխատանքային աստվածաշունչն է, որի մեջ ամբողջ իմ հայտնություններն է գրած, ես իմ կեսն է, ոնց որ հոգևոր, ես ծրանով եմ, ամեն ինչ անգիր գիտեմ տեղերը եւ այլն, սա իմ աշխատանքայինն է։ Ասես, Տերը հիմա ասում որ սա տամ քեզ։ Ես ասացի, չէ, Հովիվ ջան, ես չեմ կարա դա վերցնեմ քեզանից։ Իմ կյանքը հիմա, որ ես ապրում եմ, ու ինչ որ դու հիմա անում ես, իրար չի բռնում, ես չեմ կարա դա քեզանից վերցնեմ։ Հովիվ ասեց, լսիր, սա Տերն է ասում, որ ես քեզ տամ։ Ասես, դու պետք է ավետարանք հարոզես։ Գիտես դա երբ էր, երբ որ ես կորած էի։ Հիսուսը չհայտնվեց ինձ, հենց ասեր, գիտես, Համիկ, ոնց ես դու կորել, ես բարի Հովիվն եմ, եկել եմ քեզ գտնեմ։ Ինքը գիտի ամեն մեկի սրտի բանալին։ Լիք աստվածաշունչ տունը ունեի, բայց այդ աստվածաշունչը փոխեց իմ կյանքը։ Դու կասես կարդում ես, ամեն օր էդի չեմ կարդում, բայց Տերը ինքը գիտի ինչ մեթոդով կպնի, գտնի քեզ, ու երբ որ Տերը քեզ ման է գալիս, ինքը մեթոդները գիտի, թե ոնց ման գա։ Երբ որ իմ հայրը ման էր գալիս, ճանապարհներ էր փակում, սա, Տերը ավելի լավ գիտի իմ ու քո մեթոդները, ոնց ինձ ու քեզ գտնի այսօր։ Մեկ անգամ հիշում եմ, անգամ ծառայության այստեղ կանգնած էի, ու այս բառերը ասեցի, ասի Տեր, ումս ես նեղված էի Տիրոջից, եկեղեցուց, ինչ որ բաներից, ուզում անկեղծ լինեմ քո հետ, չեմ ուզում թաքցրած, ինչ որ ասես լավ բաները քո հետ խոսամ, իրականությունը եկեք խոսանք հիմա։ Ու գիտես, ասեցի Տեր, դու չես կարա իմ կյանքին կպնես, հիմա այստեղ կանգնած եմ ու ասում եմ, որ դու հիմա ինչ քարոզիչն է խոսա, մեկը ես իմ սիրտը չեմ բացելու, որ դու ինձ գտնես, ու չգիտեմ ինչ եմ վաբշե այստեղ կանգնած հիմա Տեր, հիշում եմ այնտեղ կանգնած էի, ես չգիտեմ ոնց եղավ, Կարլ Գուստովը բարձացավ այստեղ բեմ, ինքը սկսեց խոսալ հենց իմ մասին, ես գիտեի, որ դա իմ մասին է խոսում, ու նորից չդիմացա, սկսեցի լացել Տիրոջ առաջ, ասեցի Տեր, չի ստացվում քեզանից փախնել, Սաղմոսների մեջ գրված ասում է, ուր փախնեմ քո հոգուց, բարձրանամ երկինք, դու այնտեղ ես, իջնեմ դժողքը, փաթաթվեմ անկողին, ասանեմ դու այնտեղ ես, փախնեմ երկրի ծայրերը, այնտեղ էլ քո ձեռքը կառաջնորդի ինձ, ուր փախնեմ քո երեսից, մի փախիր նրա երեսից, արի նրա երեսի առաջ ավելի լավ է։ Մի եղբայր ինձ պատմում էր, մեր եկեղեցուց է, մի քանի տարի առաջ էր, ասես երբ որ ես ապաշխարեցի, գնացի տնայի խմբակ ու իմ համար աղոթեցին, ու ես մկրտվեցի Սուրբ Հոգով։ Երբ որ ես մկրտվեցի Սուրբ Հոգով, լեզուներով սկսեցի աղոթել։ Մեկ ամիս, երկու ամիս աղոթում էի, այնքան լավ էր։ Ասում եմ, հանկարծ ինձ սկսեց մտքեր գալ։ Դա սխալ է, դա սուտ է, դա սատանայից է։ Ասում եմ, ես ընդունեցի այդ մտքերը։ Ես դադարեցի եկեղեցի գալ։ Սկզբից ասեց, դադարեցի լեզուներով աղոթել, հետո դադարեցի եկեղեցի գալ։ Ասում եմ, 3 տարի իմ սրտի մեջ փափագը կար,
բայց գիտեի, որ դա սուտ է։ Ասում եմ, ոչ մեկի դրա մասին չի ասում։ Ասում եմ, երբ որ մի օր շատ նեղված էր իմ սիրտը, 3 տարի անց, իջա մեր շենքերից մեկի մոտ, ման էի գալիս, ասում եմ, քայլեցի, ինչ որ դատարանի մոտ է գնում, հետո քայլելով դատարանի շենքի մոտ, ասում եմ, երեկոյան ու ժամ էր, ասես, կորած եմ ես զգում եմ, ու զբոսնում եմ այդտենց, չեմ էլ աղութում, պրոստը մտքիս մեջ խոսում եմ իմ վիճակի մասին, ու հանկարծ, այդ դատարանի պահակը, որին ընդհանրապես ես չէի ճանաչում, ես այդ դաշտում ման եմ գալիս, ու նա մոտեկացավ ինձ, ասեց, եղբայր, բարի երեկո, ես քեզ չեմ ճանաչում, ճիշտ է, բայց թույլ տուր մի բան ասեմ քեզ, ասա լսում եմ, ես նոր իմ պահակասենյակում նստած էի, աղոթք էի անում, ես հավատացյալ եմ, ու Տերը ասեց, որ գամ քեզ ասեմ, որ քո աղոթքներին կարոտել է, ասում այդ օրը, երբ որ նա ասեց, ես հասկացա, որ տիրոջ աչքերը իմ վրա են, երբ որ անգամ ես դա չեմ զգում, ասում այդ օրվանից, ինչև այսօր ինքը եկեղեցում, ինչ գիտեմ իմաստեղ է, թե չէ կարենը, գիտես, ասում այդ օրը Տերը գտավ նորից ինձ, դա ուրիշ մեթոդով գտավ Տերը իրան, ու ամեն մեկիս համար Աստված այստեղ մի մեթոդ ունի, թե ոնց գտնի քեզ այսօր, գրված է Բաբելոնի գետերի մոտ, լավ չի Բաբելոնի գետերի մոտ նստել, հիշում է ինք Սիոնը ուլաց լինում, հիշում ես քո անցյալ հարաբերությունները տիրոջ հետ, Տերը կարոտել է, Տերը էլ չի ուզում, որ մենք լինենք, ուղակի, գիտես, թույլ տուր այսպես ասեմ, մենք շատ լավ գիտենք ձևերը, երբ որ հոգին գնում է, ձևը մնում է, մենք գիտենք փայլող աչքեր ցույց տալ մարդկանց, մենք գիտենք ժպիտներ ցույց տալ մարդկանց, այդ ամեն ինչը գիտենք, բայց շատ անգամ չենք ուզում, որ մարդիկ էլ տենան, որ մեր սրտում կորել ենք, չենք ուզում, որ մարդիկ տենան, որ մեր սրտում կորել ենք, բայց այսօր Տերը ման է գալիս քեզ, նա փնտրում է քեզ, դու այսօր որ ուղիղ եթերով նայում ես, քեզ ուզում եմ ասեմ, եթե դու անգամ քո տանը նստած ես, ու վաղուց եկեղեցի չես գալիս, ու դու մտածում ես, որ դու կորած չես, լսիր, տիրոջ հոտ այստեղ է, որտեղ ես դու, միակ գառնուկ, Հիսուսը սպասում է քեզ, Հիսուսը կանչում է քեզ, նրա փափագն է, որ դու լինես 99-ի հետ, որ իր հոտը լիարժեք լինի, կար մի ավազակ, որը Հիսուսի հետ խաչված էր, այնտեղ երկուսն էին, բայց կար մեկը, ով Հիսուսին գիտես ինչ ասեց, ասեց Տեր, որ գաս, քո թագավորությունով, հետո որ գաս, ինձ հիշի, մի ուրիշ խոսքերով ասեց, Տեր, որ դու գաս քո թագավորությունով, հիշի ինձ, որ ինձ էլ փնտրես, որ ինձ էլ թրկես, բայց Տերը ասեց, լսիր, ոչ թե որ գամ, այլ այսօր կգտնեմ քեզ, այսօր դու ինձ հետ կլինես դրախտում, ոչ թե վաղն է քեզ Տերը գտնելու, ոչ թե մյուս օրն է Տերը քեզ գտնելու, Տերը այս խոսքը ուղարկել է, որ քեզ այսօր այստեղ գտնի հիմա, բավական է, որ Սատանան քեզ խափի, բավական է, որ Սատանան ասի, որ այլևս քո գնացքը անցել է, այն խոստումները, որ Տերը քեզ տվեց, Տերը փոշմանել է, Տերը չի փոշմանել, Տերը հավատում է, որ Պետրոս, դու անելու ես դա, Պետրոս, ես այստեղ եմ, որ քեզ գտնեմ, որ քեզ տանեմ, ու ես քեզ ասում եմ, ես քո ասածները չեմ մոռացել, ու իմ ասածներն չեմ մոռացել, ու ես այստեղ եմ, որ դու գնաս ու անես այն մեծ նախասահմանությունը, որ կա քո կյանքի մեջ, հալելույա, գրված է, որ Հիսուսը ասում է, ես չեկա,
Ասում գողը գալիս է որ սպանի կորցնի, բայց ես եկա որ կորածը ինչ անեմ, ապրեցնեմ։ Կորածը պետք է ապրի։ Տիրոջ համար այդ կորածը պետք է ապրի։ Ինքը պետք է գտնի ու ապրեցնի ինքը, ասում է։ Ասում է ես այդպիսին եմ։ Ես եկա որ կորածը ապրեցնեմ։ Գիտես, Կապչունի անգամ ինչ սխալներ ես դու արել, ինչերի մեջ ես դու հայտնվել, կորել ես, գիտես քո պատճառով, չգիտեմ սատանայի պատճառով, ինչերի պատճառով, երբ որ, լսեք, երբ որ անառակ որդին վերադառնում էր, գրված է, հայրը տեսավ հեռվից, որ որդին գալիս է, ու վազեց, գնաց ընկավ տղու որդու պարանոցով, վզով։ Բայց քեզ մի բան եմ ուզում ասեմ։ Շատ երկար ժամանակ էր անցել, որ հայր տղան որ տանից գնացել էր։ Այդ ոնց եղավ, որ հայրը տեսավ։ Գիտես ոնց եղավ, որովհետև հայրը սպասում էր գնացած օրվանից։ Կորած օրվանից հայրը սպասում էր։ Ու այդեղ գրված չի, բայց մի գուցե գիշերվա ժամը 5-ն էր արդեն, 4-ն էր, 12-ն էր, 8-ն էր արդեն, բայց հայրը նստած սպասում էր, երբ իր որդին կգա։ Ու երբ որ նստած սպասում էր, եւ դարպասների ձայնը լսվեց։ Կարող ես պատկերացնել այդ պահը։ Հայրը նստած է։ Ինքը քուն, ցերեկ, գիշեր չունի, կորել է ամեն բան իր համար։ Այստեղ մեծ մասը ծնողներ ենք, որ երեխա տունը ուշ է գալիս, կարողանում ես քնել։ Ես հիշում եմ, որ ուշ էի տուն գալիս, մայրս ասում էր, դի մի ուշացի անընդհատ զանգում էր, ասում էր, իմ հետ բան չի լինի, հանգիստ քնեք։ Ասում էր, որ դու տանը չես, ես չեմ կարողանում քնեմ։ Երբ որ որդին տանը չէր, հայրը չէր կարողանում քներ, ու միգուցե գիշերը հենց այդտեղ նստած ու սպասում էր, ու շատ դռներ էր բացվել, բայց որդին չէր եղել։ Շատ դռներ էր բացվել, բայց ծառաներն էին մտել։ Ուրիշներն էին եկել ու ասել, գիտես, որդիդ ինչ էր անում, որտեղ անքա հիմա։ Բայց որդին չէր եղել, բայց հանկարծ նա տեսավ, որ որդին գալիս է։ Նա հանկարծ տեսավ, որ որդին գալիս է, ու նա չդիմացավ։ Ու նա վազեց, երբ որ ընկավ տղայի վզով, նա չասեց, որտեղ ինչ արեցիր, ոնց արեցիր, ինչի արեցիր, դու խելք չունեիր։ Նա ասեց, որդիս, կորած էիր, գտնվեցիր։ Ես հիշում եմ մեկ անգամ, այդ ժամանակահատվածներն էր, երբ որ իմ կյանքում փոթորիկներ էր, սենց պայքար էր, հոգևոր կյանք, թե աշխարհ, թե ինչ, ու այդ ժամանակ նոր բիբլեսկի էի ընդունվել։ Ու ես եկա բիբլեսկի կանգնեցի առավոտյան դասի ու չուզենալով, ու այնքան մեղքերի մեջ ու կանգնած էի, ու ձեռքերս բարձրացրեցի վերև, բայց գլուխս ներքև էի, չէի կարողանում աչքերս բարձրացնել դեպի վեր, ու չէի կարողանում ընդհանրապես աղոթք անել, ու հանկարծ, դա կյանքում երբևիցե ես այդ ձայնը ու այդ բառը երբեք չեմ մոռանա։ Ես այդպիսի ինտոնացիա իմ կյանքի մեջ ոչ մի տեղ չեմ լսել։ Ու գիտես, երբ որ ես իմ ձեռքերը բարձրացրել էի, ու հանկարծ մի բան լսեցի, ես ուզում եմ սկսեմ, չգիտեմ որտեղից սկսեմ պատմել իմ մեղքերի մասին, ու հանկարծ այսպիսի մի ձայն, լսելի ձայնով ես լսել եմ դա իմ կյանքում առաջին անգամ, մի բառ, որդիս։ Ու երբ որ այդ բառը ես լսեցի, ես գիտես ինչ տեսա այդ բառի մեջ, այնքան խորն էր այդ բառը։ Ես այդ բարի մեջ հասկացա, սուս, լրի, կխոստովան ես քո մեղքերը, բայց լրի, հիմա ուրախ եմ, որ դու եկել ես, որդիս, մենք հետո կխոսանք այդ մասին, կմաքրեմ, կոգնեմ, բայց հիմա, սուս, ես ուզում եմ վայելեմ, ես քեզ կարոտել եմ։ Փառաբանության խումբը կխնդրեմ, որ բարձրանաք։ Ես չգիտեմ, միգուցե ինչ մտքեր ա քեզ գալիս, որտեղ ես դու կորել։ Գիտես, կա ժամանակ, որ ոչ մի միտք քեզ չէր կարա հեռացնել Աստծոց։ Հետո գա եկավ մտքեր, որ կարողացան հեռացնել։
ինչ որ իրավիճակներ որ կարողացան հեռացնել, որ դու այսօր կորած ես։ Գիտես, հովիվը գառներին ցերեկ նահանում արոտի։ Ու երբ որ այդ գառը կորում է ցերեկը, իմացիր, կա վտանգ։ Այդ կորած գառը, եթե վերցնենք ինքը անտառներում, ինչ որ միտեղ արդեն կորել է ու խճճվել է, մութը վրա է տալիս։ Արևը մայր է մտնում, գազանները զարթնում են, գայլերը արթնանում են, որսի ժամանակը սկսվում է, ու գառը զգում այդ վտանգը։ Մի կողմից լսում է մի ձայն այդ անտառներին մոտիկ. Որդիս! Իսկ մյուս կողմից գայլերի ձայնն է, որ գոռոզ առյուծի պես արդեն մանա գալիս, որ արդեն լափի ու կուլտ է։ Բայց այն մյուս ձայնը, որ գոռում է որդիս, ժամանակն է, որ դու էլ ասես, ահա ես Տեր, գտիր ինձ, ահա ես այստեղ եմ, որովհետև սաղմոսների մեջ գրված է հենց այսպես. Ահա քո ծառան, որ մոլորվեցի, և հիմա գտիր քո գառնուկին։ Ահա քո ծառան, որ մոլորվել եմ, գտիր ինձ Տեր, գտիր քո գառնուկին։ Գիտես, Տերը սպասում այսօր։ Եկեք մի երգ վերցնենք, եկեք վերցնենք խաչի մոտ երգը, երկրպագենք Տիրոջը, խնդրում եմ կանգնի ոտքի։ Հո շիլարարա մասե, հո, հալելույա, ուզում եմ հենց հիմա ուղղակի որտեղ որ դու կաս, աղակի Տիրոջը քո սրտի միջից, ասա Տեր, գտիր ինձ։ Գիտես, ես ինչքան էլ օրինակներ փորձեմ բերեմ, դու ինքդ լավ գիտես որտեղ ես դու կորել, ինչ սայթերում ես դու կորել, ինչ ճանապարհների մեջ ես դու կորել, ինչերի մեջ ես դու արդեն մոլորվել, ուզում ես գաս Տիրոջը, բայց ամոթը չի թողում, ուզում ես գաս Տիրոջը, որտեղ անցյալի քաղցրությունները կանչում ա քեզ, ու ես քեզ ասեմ, այդ քաղցրությունները նրան քեզ երբեք հանգիստ չեն տալու, դրանք անջնջելի հետք են թողել քո կյանքում, որը Տիրոջից ա։ Ես այդ մեղքերի մեջ հիշում էի, ասում էի, աղոտքներ այն, ոնց եմ հիշում այն աղոտքները Տեր, այդ աղոտքները, այդ վերապրումները քեզ հանգիստ չեն տալու, անգամ եթե դու մեղքի մեջ այսօր դու ապրում ես, եթե դու ուղի եթերով էլ նայում ես հիմա, մեղքի մեջ ապրում ես, ու շատ վաղուց ես դու եղել եկեղեցում, միևնույն է քո սրտի խորը տեղ կա մի ճշմարտություն, որը քեզ հանգիստ չի տալու, որովհետև դու արդեն ճանաչել ես մի օր այդ ճշմարտությունը։ Եվ որ կլսես Տիրոջ կանչը, մի փակիր քո ականջները, վազի ասա Տեր, ահա ես, Պետրոսի նման նետվիր ջուրը, ասա Տեր, շուտ հիմա գտիր ինձ, էլ չեմ կարում, մութը վրա է տալիս Տեր, ցուրտը գալիս է, գազանների ձայնը լսվում է, էլ չեմ դիմանում, ուզում եմ գտնես ինձ այսօր, գիտես ինչ անու վերջում։ Մի թեթև տղա ով կարող է գա այստեղ երիտասարդներից։ Արի, Դավիթ ջան, արի, Միկա ջան, դու արի, շուտ արա, խնդրում եմ շուտ արի, գիտես, այս առակը ունի վերջ, գրված է, որ երբ որ կգտնի, մանակալու այնքան որ գտնի, ու երբ որ կգտնի, գրված է, որ իրա գառնուկին ցեպչի գցի վզից ու քաշելով տանի, գրված է, ասում է նա կվերցնի, ու կդնի իրա ուսերին, ուրախացած, ցնցալով, որ իրա գառը կորած էր, բայց գտնվեց, կորած էր, բայց կյանք ստացավ, կորած էր, բայց հիմա իրա գիրկն է, ու այդ նույն ջերմությունը իրա գառնուկին է փոխանցում, ու գառնուկը այլևս ցուրտը չի զգում, ու գառնուկը այլևս այդ վախերը չի վերապրում, որովհետև նա իրա Տիրոջ ուսերի վրա է ապրես, ու Տերը արդեն այդ գառնուկին գտած, ասում է կգնամ ու կկանչեմ իմ բոլոր բարեկամներին ու կասեմ եկեք ինձ հետ ուրախացեք, սա իմ ուրախությունն է,
իմ կորած կարը գտնվես, նա առաջվա նմանա, նա առաջվա նույն փափագովա լծված, նա առաջվա նույն տաքությունն ա զգում, նա առաջվա նույն փափագը ունի, նա առաջվա պես ասում այս խոսքերը, ու դրանք ուղղակի խոսքեր չեն, որ Տեր, ինչպես եղջերուն փափագում ա ջրերի աղբյուրներին, այնպես իմ անձը քեզ ա փափագում, հալելույա, եկեք երգենք տիրոջը, Հալելույա Երբ սերը սարել էր ու բերը ծանր էր ես խաված եմ եղի խավարում մեղքերովս եկա խաչալի ոտքն ընկա եւ այնտեղ ինձ վրա Ես իմ սրտումը զգում եմ, որ պետք է կոչ անեմ։ Եթե դու այդ մարդ ես, որ դու զգում ես, որ քո սրտում կորել ես, վաղուց քո աչքերը Հիսուսի աչքերի հետ չեն հանդիպել, վաղուց դեմ արդեմ դուք իրար չեք հանդիպել, ես խնդրում եմ քեզ, եթե անգամ ինչ-որ տեղեր դու մոլորվել ես, միգուցե քեզի այնպիսի մտքեր ա եկել, ոնց որ այդ եղբորը, որ մոլորվել ա ու կորել ա, խնդրում եմ քեզ, Պետրոսի նման, վազի, արի առաջ, արի ասա Տեր, այստեղ եմ կանգնում այս բարձր տեղը, այստեղ որ տենաս, ես եմ ստեղ եմ, արի գտի ինձ, արի գտի Հիսուս ինձ, եթե դու այդ մարդն ես, ուղղակի մերցնենք այս երգը, այս երգի ընթացքում, արի առաջ, թող Տերը տեսնի քեզ, այստեղ, սա թող լինի նշան, նշան, որ դու կորած ես, ուզում ես Տերը գտնի քեզ, լսիր, սիրելիս, Պետրոս առաքյալն էր կորել, Պետրոս առաքյալն էր կորել, Հալելույա, եկեք երգ, ակենք, Հալելույա, այս երգի ընթացքում դուրս արի